Չնայած եղանակային վատ պայմաններին, մեկ է, Հայաստան դաշինքը Արթիկում է։ Հայաստան դաշինքի սպասելիքներ ունեմ, որ Հայաստանը Հայաստան կմնա։ Արևմտյան Ադրբեջան չի մնա։ Միասին կարող են։ Արթիկում հանդիպումը հրաշալի է անցնում, մարդկանց տրամադրությունը շատ բարձր է, բայց հուսանք չենք հիվանդանա։ Ի՞նչն է ձեզ դրդել մեկ էս եղանակային վատ պայմաններին գալ Հայաստան դաշինքի թեկնածուների հետ հանդիպման։ Դե մենք ունենք ինչ-որ նպատակ, պետք է հասնենք դրան ու հենց դրա համար բոլորս էստեղ ենք։ Ինչու ընտրել Հայաստան դաշինք։ Ծանոթ լինելով պարոն Քոչարյանի անցած ուղին, շատ լավ հիշում եմ ինչ ճանապարհով մենք անցանք, հասանք այս ազատ անկախ Հայաստանին։ Ինչ ակնկալիքներ ունեք Հայաստան դաշինքից։ Մենք Արցախից ենք, ուզենք, որ մեր տները գնանք, վերադառնանք։ Հանդիպումն այնքան հետաքրքիր է անցնում, որ մարդկանց հոսքը չի դադարում։ Որպես երիտասարդ, ինչու ընտրել Հայաստան դաշինք։ Քանի որ Հայաստան դաշինքը մեծ հնարավորություն է տալիս երիտասարդներին ավելի շատ զարգանալ։ Ինչու ընտրել Հայաստան դաշինք։ Որպեսզի ունենալ անվտանգ, ապահով, հզոր հայրենիք։ Միասին կարող ենք։ Չենք խախտում մեր սովորույթները, մոտենում ենք թեկնածուներին մեզ հետաքրքրող հարցերն ուղղելու։ Ինչպես է անցնում քարոզարշավի 6-րդ օրը։ Այսօր եղանակը մի քիչ համահանել է, բայց մեկը չնայած եղանակային պայմաններին անձրև, կարկուտ, արև, քաղաքացիների հետ հանդիպումները շարունակվում են։ Ինչպիսին են զգացողությունները, երբ քարոզարշավը ձեր հայրենի Արթիկում է։ Հրաշալի, որովհետև Արթիկ էին ժամանել իմ թիմակիցները և Արթիկում ամեն ինչ շատ հարազատ է ինձ։ Ամփոփելով Արթիկի հանդիպումը արևի շողերի ներքո արդեն ուշացած, շատ գոհ ենք, իսկ հաջորդ հանդիպումը քո բնակավայրում։